Ձեզ շնորհակալ խոսքը եւ այդ առումով միջեք փոփոխություն։ Ես շատ բան չեմ ուզում ասել այսօր, ուզում եմ ուղղակի շնորհավորել մեր բանակին, բանակը բավականին արդեն հասուն է, արդեն երիտասարդական տարիքը, պատանեկան տարիքն անցել է, երիտասարդական տարիքն է, այն լավ ժամանակն է բանակի, բանակը պետք է զարգանա, հզորանա, որովհետեւ մենք կարողանանք հանգիստ քնենք, մեր երեխաները հանգիստ լինեն։ Այո։